Սամանային իրադրությունը ներկադրությամբ գնահատում եմ հարաբերական կայուն, բայց հակառակորդի կողմից, ինչպես Սյունիքի, Գեղարքունիքի ուղություններում գրանցվում են հրադադար ռեժիմի խախտումներ, ընդ որում հրադադարի ռեժիմի խախտման նպատակը հակառակորդի միշտ լարված իրավիճակը պահելն է, բայց մեր կողմից գտնում է հսկողության տակ։ Դիտորդական խմբի հետ աշխատանքը ինչպես է ընթանում, արդեն երրորդ ամիսն է, որ այստեղ են, փետրվարի 20-ից սկսած, համագործակցությունը ինչպես է ընթանում և փոփոխություն արդյոք նկատվում է։ Եվրամիության դիտորդների հետ զինված ուժերի աշխատանքը ես բարձր եմ գնահատում, բոլոր առաջացած հարցերը, խնդիրները լուծում են պատշաճմակարդակով, առաջին հերթին մենք ստանձնում ենք նրանց ռազմական անվտանգության ապահովումը, ինչպես տեղանքում տեղում աշխատելու, այնպես էլ երթևեկությունների ժամանակ, և նաև մեր առջև դրված մյուս հարցերի շուրջ հոգործակցում ենք, համագործակցությունը գնահատում ենք բարձր։ Ու երամսյա ժամկետում մեր աշխատանքի արդյունքով ես նաև դիտորդական առաքելության ներկայությամբ պայմանավորված կարող եմ ասել, որ իրենք իրենց առջև դրված խնդիրը կատարում են։ Պարոն Ասրյան, վարչապետը վերջին անգամ տեղ ծովի մասին խոսելիս նշել էր, որ եթե չեմ սխալվում, 1.4 թե 1.6 կիլոմետր բարելավում ունենք, իսկ մնացած մասով ինչ աշխատանքներ են տարվում այս պահին, ինչ իրավիճակ։ Տեղի ուղղությամբ, այո, հակառակորդի հետ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը արդեն իսկ գտնվում են շփման պայմաններում, ունենք նաև ստեղծված մեր առաջնագիծը, դիրքային համակարգը, կատարելագործում ենք, բարելավում ենք, օր-օրի իրականացնում ենք համապատասխան աշխատանքներ էլ ավելի բարելավելու, հակառակորդի նկատմամբ որոշ ուղություններում նաև առավելություն ստանձնելու ուղղությամբ, մյուս հատվածներում զինված ուժերը իրենց առջև դրված խնդիրները կատարում են։ Մնացած 3.6 թե 3.4 կիլոմետրը նույն կերպ պահպանվում է։ Միանշանակ, այո, միանշանակ բոլոր ուղղությունները պահպանվում են։ Պարոն Ասրյան, վերջերսն այս լուրերին տարածվում, որ Եվրամիությունը տեղեկություններ է փոխանցում Ադրբեջանին բարեկության վերաբերյալ։ Դուք տեղեկ եք, ինչ տեղեկատվության մասին եք խոսք, եւ սա արդյոք Հայաստանի շահերին վնասող տեղեկատվություն։ Նման աշխատանքների իրականացումը զինված ուժերի գործառույթներից դուրս են, ես այդ տեղեկատվությանը չեմ տիրապետում։